Գորը կարելի ասել ճնշման տակ է փորձում պահել Էդգարին, ոտքի ձեռքի հարվածներով եւ վաստակում է միավորներ։ Ամեն նրա հարվածին զգում ես, Դավիթ, բոլոր երկրպագունները բղավում են եւ ընդունում են այդ հարվածը իրենց համար հաղթանակ եւ արտահայտում են իրենց ուրախությունը։ Այո, բայց ասեմ, որ Էդգար Բաքոյանը լավ պատրաստած մարզիկ է, երևում դրա համար չի ընկճվում եւ չի նահանջում։ Երրորդ ռաունդն է, բայց կարծես թե Գորի մոտ երևում է հոգնածություն, նա արդեն փորձում է բաց կեցվածքով է արդեն աշխատում են ամարտում։ Բայց դե Էդգար Բաքոյանը պահում է իր ակտիվությունը եւ ավարտվեց երրորդ ռաունդը, այո։ Սիրելի բարեկամներ, ուշադրություն, 4-րդ ռաունդ։ Եվ սկսվում է 4-րդ ռաունդը։ Այո, նրանք սկսեցին մենամարտել։ Կարծես թե արդեն լիարժեք ծանոթ են մեկը մյուսին եւ վստահ հարվածներ են կատարում, ոտքի հարվածներ։ Ահա մարզիկները, այդ նշեմ, որ նման հարվածները երբ որ չեն իրականանում, մարզիկների կողմից բավականին մեծ էներգիա են տանում։ Էդգարը կարծես թե փորձում է ավելի ուժգին ճնշողի դիրքում հանդես գալ, այո, բայց Գորը գրավել է ռինգի կենտրոնը եւ չի թողում որ։ Այո, Գորը ոտքի հարվածով վաստակեց մեկ միավոր։ Անընդհատ բղավում են բոլորը, բոլոր մարտավկաները, այդտեղ ոտքի հարվածով Գորին հասավ նպատակին, մենք տեսանք։ Այո, ծնկի հարվածը անցավ, հասավ իր նպատակին եւ վաստակեց իր միավորը, որը ասեմ շատ ծանր հարված է, հնարավոր է որ մարզիկները օգնացության ընթացքում շատ շուտ հասնեն նակաուտի նոկդաունի։ Այո, այս մենամարտի հաղթողը կարժանանա H1 MMA-ի վարկածով չեմպիոն եւ կարժանանա մենամարտի գոտուն, որը որ նշանակում է միջև 80 կիլոգրամ քաշային կարգում ցանկացած մրցաշարին կներկայանա այդ մարզիկը։ Այո, հովիտ նշում, Էդգար Բաքոյանի ոտքի հարվածները փորձում է անցկացնել, բայց Գոր Հակոբյանի պաշտպանությունը դուր է գալիս, լավ է փակված մարզիկը եւ չի թողում ոտքի հարվածները անցնեն։ Այո, Գոր Հակոբյանը հավաքված է, Էդգար Բաքոյանը ավելի շատ կատարում է հարվածներ Գորի համեմատ, բայց ավելի շատ միավորներ վաստակող հարվածներ, ինչպես ես եմ նկատում, տեղում են Գորի կողմից, որտեղ Գորը հավաքված միշտ ընդունում է այդ հարվածները Էդգարի։ Այո, այստեղ շատ կարևոր է որ մարզիկները անցկացնեն քիչ հարվածներ, բայց նպատակային հարվածներ, անցկացնող հարվածներ, քցող հարվածից ուժեղ ուժգին հարվածներ, որոնք մարզիկին միանգամից կհանեն հավասարակշռությունից եւ կհասնեն հեշտ հաղթանակի հովիտ։ Ինձ թվում է Գորը կարողացել է հոգեբանորեն հավասարակշռությունից դուրս հանել Էդգար Բաքոյանին։ Այո, արդեն երևում է մարզիկների հոգեկան պատրաստած վիճակը, որտեվ հոգեբանական առումով արդեն Գորը, ահա, շատ հանգիստ փորձում է հարվածներով վաստակել միավորներ Գորը։ Իմ կարծիքով Էդգար Բաքոյանը համաձայնվում է այն մտքին, որ կարող է հնարավոր է այս դեռ մենամարտը չավարտված արդեն պարտության մտքի հետ համաձայնվի, բայց եթե այս մենամարտը ավարտվի Էդգար Բաքոյանի օգտին, Գորը այլևս հնարավորություն չի ունենա ռևանշի հայտ ներկայացնել։ Այո, այո, ավարտվեց 4-րդ ռաունդը եւ դիտենք կրկնապատկերները անցավ հարվածը։
Այո, սկսվում է վերջին 5-րդ ռաունդը եւ նշեմ, որ մարզիկներ իրենց բոլոր էներգիան կոպիտ ասած խնայում են վերջին ռաունդի համար, ճակատագրական ռաունդի համար։ Այո, մենք տեսնում ենք, որ Էդգար Բաքոյանը բավականին ուժերը միանգամից փորձում է այս ռաունդի մեջ ծախսել եւ կատարում է ոտքի եւ ձեռքի լուրջ ծանր հարվածներ։ Ու շատ լավ է սկսում ռաունդը, իմ կարծիքով շատ հզոր հարված անցավ։ Շատ գեղեցիկ հարված վաստակեց Էդգարը։ Ահա, այստեղ կրկին շատ ծանր հարված էր, ինձ թվում էր Գորին հիմա։ Բրավո Գորին, որ լավ պատրաստվել է այս մրցաշարին եւ կարողացավ դիմակայել այդ հարվածին։ Շատ ծանր հարված էր ոտքի։ Ամուր մարզիկ է Գորը, ես կասեմ, որտեւ այդ հարվածին դիմանալ է հովիկ շատ դժվար է եւ շատ։ Այո, այնտեղ մենք դիտում ենք Գորի մարտավկաներին, երկրպագուներին, նաեւ այնտեղ ներկա է Գորի հայրը եւ նա ողջունում է իր տղային ամեն հարվածի ընթացքում։ Մենք դիտում ենք նաև Էդգար Բաքոյանի մարտավկաներին, թեժացել է պայքարը, բոլոր հանդիսատեսները, բոլորը ողջունում են երկու մարզիկներին, տեսնենք թե վերջին ռաունդն է այս, ինչ ձև ավարտվի այս մենամարտը։ Այո, հաղթական ռաունդն է, արդեն մարզիկներն էլ երևում են հոգնածության նշաններ, արդեն վածկեցվածքով արդեն։ Հարգելի հեռուստադիտողներ, նշեմ, որ այս մենամարտի հաղթողը մեկ անգամ եւս մարտի 31-ին, նշեմ, որ կմենամարտի Անդրանիկ Շահոյանի հետ, որը ներկայացնում է Լեռնային Ղարաբաղի ավանդական ուշուի ֆեդերացիան։ Այո, հոգնել են մարզիկները, բավականին լուրջ էներգիա են վատնել։ Բայց վերջին ռաունդները պետք է փորձեն վաստակել այն միավորները, որը նրանք մնացած ռաունդների ընթացքում չեն վաստակել, Դավիթ։ Ահա անցավ Գոր Հակոբյանի աջ հարվածը։ Էդգարը նույնպես հոգնել է, բավականաչափ էներգիա է ծախսել, բրավո, ողջունելի է նրանց, նրանք աշխատում են, արդեն սա 5-րդ ռաունդն է։ Արդեն հոգնածությունը թույլ չի տալիս մարզիկներին ամուր կանգնեն ոտքերի վրա, ահա հարվածը անցավ Էդգար Բաքոյանի։ Էդգարը փորձում է ավելի շատ ծնկի հարվածներ կատարել, Գորը արդեն կարծես թե սպառվել է, Գոր, դիմացիր, այո, սա քո վերջին ռաունդն է։ Էդգար Բաքոյանն էլ բավականին հոգնել, արդեն հարվածները օդի մեջ են համարյա, թե ոչ մի հարված նպատակին չի հասնում, բայց այո, վերջին վարկյաններն են տեղում, հարգելի հեռուստադիտողներ, շատ թեժացել է այս մենամարտը, բոլորը մեծ ուշադրությամբ դիտում են այս մենամարտին, Գոր Հակոբյան եւ Էդգար Բաքոյան միջև 80 կիլոգրամ քաշային կարգում մենամարտող մարզիկներ։ Ավարտվեց 5-րդ ռաունդը, հարգելի հեռուստադիտող, տեսնենք թե ինչ կգրանցեն մարտավկաները եւ գլխավոր մրցավարը։ Այո, Հովանես Ղուկասյանը չեմպիոնին հանձնում է իր գոտին։ Այո, եւ տեսնում ենք, որ պարգևատրությունը Գորին կատարում է Հայկի կենդո կարատեի ֆեդերացիայի նախագահ Սև գոտի 4-րդ դան Դավիթ Աթանեսյանը։ Հաղորդման աջակցել են Կաբարե Շարլոտ գիշերային ակումբը, Անի հյուրանոցային համալիրը, NDP պարային համույթը, տրանսֆեր անվտանգության ծառայություններ մատուցող կազմակերպությունը,